Ողջունում եմ ձեզ, սիրելիներ։ Գիտեք, մեր կյանքում շատ է լինում իրավիճակներ, երբ մենք ուզում ենք, որ իսկապես ինչ-որ մեկի ձեռքը կար և միջամտեր մեր իրավիճակներին։ Ամենալավագույն ձեռքը, որ կարող է այսօր մեր կյանքի մեջ միջամտի և մենք տեսնենք դրական ինչ-որ բան, դրական տեղաշարժ, հրաշք, գիտեք, դա Աստծո ձեռքն է։ Եվ մենք իմանում ենք Աստծո ձեռքի մասին, որ դա հոգատարություն է մեր կյանքի մեջ, բժշկություն է մեր կյանքի մեջ, պաշտպանություն ու զորություն է։ Եվից գրքի մեջ, 3-րդ գլխի, 19-րդ խոսքի մեջ, այն իրավիճակն է ներկայացնում, երբ պետք է Եգիպտոսից Իսրայելի ժողովուրդը դուրս գար, և Աստված հանդիպում է ունենում Մովսեսի հետ, հրամայելով, որ դու պետք է գնաս, և իմ ժողովուրդը ազատ արձակես գերությունից։ Եվ իրավիճակները շատ հետաքրքիր ձևով է զարգանում, բայց այստեղ մի արտահայտություն կա, որ ուզում եմ հատուկ այս խոսքի մեջ այսօր հիշենք։ Եվ Ելից 3-րդ գլխի 19-րդ խոսքում ասում է. «Եվ ես գիտեմ, որ Եգիպտոսի թագավորը ձեզ չի թույլ տալու, որ գնաք, և ոչ էլ զորավոր ձեռքով. Եվ ես իմ ձեռքը կերկարացնեմ և կզարկեմ Եգիպտոսը իմ ամեն հրաշքներով, որ նրա մեջ պիտի անեմ, և նրանից հետո ձեզ կթողնի»։ Զորավոր ձեռքի մասին է այստեղ խոսվում։ Աստված ասում է Մովսեսին, որ դա տեղի չի ունենա քո ուժերով, կամ քո խելքով, կամ քո հնարավորություններով ու ռազմավարությունով։ Նույնիսկ այն առաջնորդական հատկություններով, որով ես եմ քեզ օժտել, դու դրանով էլ չես կարող ազատել, այլ դա տեղի կունենա ուրիշ ձեռքի միջոցով։ Փարավոնը թույլ չի տա, որ գնաք, այսինքն մեր թշնամին մտածում է, որ նա ամուր բռնել է մեզ իր ձեռքերի մեջ և չի թողնի մեզ, քանի դեռ չի հայտնվել ուրիշ ձեռք, որն ավելի զորավոր է, քան նրա ձեռքը։ Ուրեմն, եթե սիրելիներ, մենք զգում ենք, որ Սատանան բռնել է հենց այդպես ու ուզում ենք ազատ շնչել, բայց ծանրությունը ճնշումները թույլ չեն տալիս, ուզում ես քայլ անել, նոր հնարավորությունից օգտվել, բայց չես կարող, որովհետև ազատ չես։ Գիտեք, Աստված մեզ ցույց է տալիս մի ուրիշ ձեռք, և դրա մասին նույնպես կարիքար, որ իմանար Մովսեսը, որ ձեր հայրը ավելի զորավոր է ձեր փարավոնից։ Իրականում սպորտի վարպետները գիտեն այն տեղը, որտեղ հարվածելուց մարդը կթուլանա։ Միակ բանը, որ անհրաժեշտ է, դա մի մատով կպնելն է։ Աստված էլ ասեց, թե ես գիտեմ, թե որտեղ սեղմեմ, դրա համար էլ ես եմ ձեր Աստվածը, և ես տեսնում եմ, թե ինչպես է ձեր թշնամին ձեզ հալածում, բայց ես կօգտագործեմ իմ ձեռքը, որը ավելի զորավոր է, քան փարավոնի ձեռքը։ Բայց հաճախ այն ձեռքը, որը մեզ օգնում է, կարող է նույնպես մեզ ճնշել։ Եվ Աստված գործում է կյանքի դժվարությունների մեջ, որպիսի մեզ դուրս բերի ազատության մեջ։ Եվ եթե այսօր այդ զորավոր ձեռքը օգնության չկա մեզ, ոչ ոք չի կարող մեզ ազատել։ 10 պատիժները տեսնելով, Մովսեսը, Ահարոնը և մյուսները իրոք տեսան, որ այդ ձեռքը զորավոր է։ Գիտեք, երբ նա մանուկ էր, փարավոնի հրամանով սպանեցին բոլոր մանուկներին, բայց նրան չսպանեցին, որովհետև նրա մայրը նրան զամբյուղի մեջ դրեց և գցեց գետը, որպիսի գետով գնար և փրկվեր։ Համենայնդեպս նա հույս ուներ, որ կոնե այդ ձևով նա կկարողանա իր զավակին փրկել։ Եվ ինչ տեղի ունեցավ, որ երբ որ զամբյուղի մեջ այդ մանուկը գնում էր, փարավոնի աղջիկը տեսնում է գետի մեջ և վերցնում է խղճալով այդ երեխային, որը լացում էր, և այդ երեխան Մովսեսն էր։ Երբ որ մենք խոսում ենք այս զամբյուղի մասին, երեխայի մասին, մտածում ենք նույնպես մեր կյանքի մասին, որ զամբյուղը հանգիստ կգնա այդ գետի միջով և կոկորտիլոսները չեն մոտենա նրան։ Գիտեք, այդ զամբյուղի վրա, եթե չլիներ Աստծո ձեռքը, նրա պաշտպանությունը չլիներ, զամբյուղը տեղ չէր հասնի։ Մենք շնորհակալ ենք Աստծուն, որ նա մեզ պաշտպանել է այն ժամանակ, երբ նույնիսկ մենք չենք էլ իմացել դրա մասին, որ մեր կյանքին վտանգ է սպառնել, և մենք չենք էլ իմացել, թե որքան է Աստված իր ձեռքը պարզել մեր համար։ Առաջին Պետրոս գրքի 5-րդ գլխի 6-րդ խոսքը ասում է. «Հնազանդվեք Աստծո հզոր ձեռքի տակ»։ Դե կարող է այսօր քեզ զգում ես ինչպես Մովսեսը, բայց Աստված ասում է, որ իր ձեռքը զորավոր է։ Մովսեսը լսելով Աստծո ծրագիրը, նա չհասկացավ նրան։
Գիտեք, հիմնականում մարդիկ չեն հասկացում Աստծո վրա եւ հավատում են, որ նա զորավոր է եւ կարող է ինչ-որ բան անել։ Մովսեսը չհարցրեց, թե որտեղից իմանամ, թե դու իրոք զորավոր ես եւ կարող ես։ Նա չէր հասկացում, երբ Աստված խոսեց, թե ինչ է պատրաստվում անել, Մովսեսը ասաց. Ելիս 4-րդ գլուխ առաջին խոսքը։ Եվ Մովսեսը պատասխանեց եւ ասեց. Բայց ահա նրանք ինչ չեն հավատա, ոչ էլ իմ ծայնին կլսեն, որովհետև կասեն, թե Եհովան քեզ չի երևացել։ Իրականում նա խոսելով նրանց մասին, նա նկատի ուներ ոչ թե նրանց կասկածները, այլ փնտրում էր իրականում նա պատճառ, որ չաներ այն, ինչ Աստված է նրան ասում։ Եվ մենք տեսնում ենք շարունակությունը, երկրորդ խոսքի մեջ ասում է. Եվ Եհովան ասեց նրան. Այդ ինչ է քո ձեռքին։ Եվ նա ասեց. Գավազան։ Եվ ասեց. Գետինը զարկ նրան, և նա գետինը գցեց։ Եվ օդ եղավ, և Մովսեսը նրա առաջից փախավ։ Ում ձեռքի մասին էր այստեղ խոսվում։ Գիտեք, մենք խոսում ենք Աստծո ձեռքի մասին, որը զորավոր է, բայց հիմա արդեն խոսում է ուրիշ ձեռքի մասին։ Երբ Աստված խոսում էր ձեռքի մասին, հիմա արդեն նա խոսում է Մովսեսի ձեռքի մասին։ Իրականում, երբ մենք հնազանդվում ենք նրա ձեռքի տակ, այդ ժամանակ են հրաշքներ տեղի ունենում։ Հաճախ մարդիկ մտածում են, թե վատություն են անում հրելով մեզ, բայց դա այն հրոցներն է, որ մեզ առաջ է տանում ու բարձրացնում։ Հովսեփը, երբ որ վաճառվեց եղբայրների կողմից, նա ասեց եղբայրներին. «Դուք ուզում եք ինձ վատություն անել, բայց Աստված դա կդարձնի դեպի բարին ինձ համար. Դուք վաճառեցիք ինձ, բայց Աստված ինձ բարձրացրեց»։ Ամեն բան, որ անում են ձերտեն, երբ խառնվի Աստծո ձեռքը, ամեն բան կպտտվի դեպի ձեր օգտին։ Մենք ուրիշ ձեռքեր ունենք։ Մի օր, երբ որ Հիսուսը եկավ ժողովարան և տեսավ մի բան, որ արդեն մարդիկ երկար ժամանակ չէին էլ նկատում, և Մատթեոս ավետարանի 12-րդ գլխի 10-12-րդ խոսքերը պատմում է այդ մասին. «Եվ ահա մի մարդ կար ձեռքը չորացած. Նրան հարցրին և ասեցին, թե շաբաթ օրով արժան է բժշկություն անել, որ նրան չարախոսեն»։ Եվ նա ասեց նրանց. «Ով կլինի ձեզանից այն մեկը, որ մի ոչխար ունենա, և եթե նա շաբաթ օրը ընկնի փոսի մեջ, միթե չի բռնի և վեր չի հանի»։ Ապա որքան առավել է մարդը ոչխարից, ապա ուրեմն արժան է շաբաթ օրը բարիք գործել»։ Այդ կերպ ասած, եթե շաբաթ օրով ինչ-որ մի արժեկավոր բան ենք ներգետի, միթե չենք վերցնի։ Աստված իր ձեռքը մեկնում է իր արժեկավորի համար, և բացի նրանից ոչ ոք չէր տեսնում, թե ինչպես էր այդ մարդը տառապում, և ինչն է խնդիրը։ Մեր մի ձեռքը շատ սիրուն տեսք ունի, բայց Հիսուսը միանգամից առանձնանում է ոչ թե առողջ ձեռքին, այլ հիվանդ ձեռքին։ Եվ 12-րդ գլխի 13-րդ խոսքում շարունակում է. «Այն ժամանակ ասեց այն մարդին. Ձեռքդ մեկնիր»։ Եվ նա էլ մեկնեց, և նա ողջ եղավ, ինչպես մյուսը։ Գիտեք, խնդիրն այն է, որ մենք հաճախ մարդկանցից թաքցնում ենք մեր հիվանդ ձեռքը, և միշտ մարդկանց ցույց են տալիս մեր առողջ ձեռքը։ Բայց այսօր խոսում ենք այն ձեռքի մասին, որը չի աշխատում։ Բոլոր մարդիկ էլ ունեն ուրիշ ձեռք, որը միշտ ցույց են տալիս մարդկանց, և ունեն մի ձեռք, որը սովորել են պահել և ցույց չտալ։ Նրանց այդ շփողներից ոչ մեկն էլ չգիտի, թե ինչքան պամպասող են կամ ինչքան վատ կյանքով են ապրում, այլ նրանք շատ զգուշ են անծանոթների հետ։ Ոչ ոք չգիտի, թե ինչ ապրումների մեջ են, որովհետև կա այն ձեռքը, որը լավ վաստակում է, բայց մյուսը այն տանջվողն է, որը չեն տեսնում ոչ մեկը։ Հիսուսը գործ չուներ այդ աշխատող ձեռքի հետ, նրան հետաքրքրում էր այն հիվանդ ձեռքը։ Եվ երբ այդ մարդը մեկնեց իր ձեռքը, ամբողջովին բժշկություն ստացավ։ Այդ ձեռքը միշտ էլ եղել է ձեր վրա։ Երբ մենք անզոր ենք եղել կանգնելու, շարժվելու, բայց բարձրացել ենք, ապա իմացեք, որ դա Աստծո ձեռքն է եղել ձեր վրա, որը բարձրացրել է, վերականգնել է։ Այսօր ժամանակն է ձգելու մեր հիվանդ ձեռքը, բայց հավատալով, որ նա ընտրել է հենց քեզ ու քո իրավիճակը։ Բայց կարող ենք միշտ նայել ուրիշներին և տեսնենք նրանց աշխատող ձեռքը և համեմատենք մեր չաշխատող ձեռքի հետ։ Այսօր մենք տեսնում ենք Աստծո հզոր ու զորավոր ձեռքը, որը արձակված է հրաշքների տեսքով։ Այսօր մենք կարող ենք ընդունել մեր հրաշքը մեր կյանքի մեջ։ Ուղղակի եկեք պարզենք, սիրելիներ, այն ամենը, ինչ որ խանգարում է այսօր մեզ շարժվելուն, խանգարում է մեր հավատքի կյանքի մեջ զարգանալուն,
Եկեք բարձենք մեր կյանքը Աստծո առաջ եւ թույլ տանք որ Աստծո զորավոր ձեռքը հփվի մեր կյանքի մեջ եւ մենք տեսնենք մեր կյանքի մեջ յուրահատուկ հրաշք Հիսուս Քրիստոսի կողմից